Եվ այսպես, բացառիկ նորարական լուծումներով բուժեք ձեր ծնկահոդում առաջացած խնդիրները եւ առհասարակ տարբեր խնդիրներ շարժողականության հետ կապված, օգտագործելով կպչուն այս միջոցներից, պատվիրեք հենց հիմա Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում գործում է առաքում։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն, Ադրբեջանը կիրականացնի շքերթ պարադ Ստեփանակերտում, այնտեղ կցուցադրվեն 2020 թվականի պատերազմի ընթացքում աչքի ընկած զենքերը, երբ այս ամեն ինչը կազմակերպում է հերթական իրենց հաղթանակը տոնելու կապակցությամբ եւ հայերին հերթական անգամ նվաստացնելու համար, եւ մենք զարմանում ենք մի բանի վրա։ Շատերն են խոսում, որ Ղարաբաղը հանձնեցին, Ղարաբաղի վերջին իշխանությունները թողեցին Ղարաբաղը եւ փախան Հայաստան։ Այսօր Ալիևը մտնում է հանգիստ Լեռնային Ղարաբաղում հայկական պետական կառույցներ։ Եվ այս հիմարները, այս ազգի դավաճանները, հասկանալով, որ այլևս շանս չկա Լեռնային Ղարաբաղը պահելու, իրենք պետք է Լեռնային Ղարաբաղում ականապատեին ամբողջությամբ պետական կառույցները, բոլորի տներն ու բնակարանները պետք է լիներ ռումբերի մեջ, երբ որ Ալիևը կմտներ այդ հաստատություններ, միանգամից պայթեցնում ենք Ալիևին իր ողմակի հետ միասին, պայթեցնում ենք ադրբեջանական բանակի ինչ-որ մի մաս, եւ ադրբեջանի նախագահը հոդս էր ցնդում։ Գոնե դուք իմանայիր, որ վրեժ ես լուծել, գոնե դուք իմանայիր, որ հայի վրա ծիծաղելը շատ դաժան կնստի ադրբեջանի ղեկավարի վրա, ինչ են արել, գեղեցիկ ձևով մաքրել են և հանձնել են ադրբեջանցներին։ Եվ 20 թվականից հետո մի բան էլ նորացվել է Լեռնային Ղարաբաղը, կառուցվել են նոր տներ, հիշում ենք 100 տուն Արցախում ծրագիրը հանրային եթերում, երբ որ 100 հատ տուն պետք է կառուցվեր, և այդ տները մնացին ադրբեջանցների ձեռքում։ Եվ ոչ մի բան չարվեց Ալիևին պատժելու համար։ Այսօր Ալիևը հանգիստ մտնում է Ստեփանակերտի կառավարության շենք, այնտեղ ոտքերը մաքրում է հայկական դրոշի վրա, և Լեռնային Ղարաբաղի քաղաքացիներն էլ Անտոն Անոթևան լցված են Հայաստանում, այս ամեն ինչը առանց վրեժ խնդրության թողնելը կլինի Հայաստանի ժողովրդի պատմության համար խղճուկ։ Հայ ժողովուրդը այս պատմությունը չի կարող պատմել իր սերունդներին, որովհետև գլուխը կախ պատմություն պատմելը, չենք կարծում, որ որևէ ազգի սազական է։ Մենք պետք է ամեն ինչ անենք Ալիևին պատժելու համար։ Չի արվել ոչինչ, նույնիսկ տվյալ կառույցները անվտանգ են դարձրել Ալիևի համար, որ գա գեղեցիկ նկարներ կատարի այդտեղ և ամբողջ աշխարհին ցույց տա, թե ինքը ինչեր կարող է անել, ինչպես կարող է ստորացնել մի ամբողջ ազգաբնակչության։ Հայ ազգին երբևից այսպես չեն ստորացրել, վերջին ժամանակահատվածներում միակը ստորացուցիչ պարտություններ միշտ եղել են մեր պատմության մեջ, վերջին հարյուրամյակների ընթացքում մենք միշտ պարտվող կողմ ենք եղել, եւ այս պատմությունը եւս գրվելու է Հայաստանի ժողովրդի պարտությունների ցանկում, եւ այդ ցանկը բավականին մեծ է, եւ կրկին մենք թողեցինք, որ էլի մեծանա։ Պետք է վրեժ լուծել Ալիևից, 120 000 մարդու կյանքը խեղել, Հայաստանի զավակներին սպանել, բնակիչներին խաղաղ, և որոնք ուղղակի ուզում էին ապրել իրենց տներում։ Ալիևը սպանել է հայերին, որովհետև նրանք հայ են, այլ պատճառը տեղ չի եղել։ Մենք էլ պետք է վրեժ լուծենք նրանից, որովհետև նա սատանայի ծնունդ է։ Եվ այսպես ուշադրություն Ադրբեջանի նախագահը խնդիրներ ունի ոչ միայն մեր տարածաշրջանում, այլ պարզվում, որ ամբողջ Եվրոպան ընկած է Ալիևի հետևից։ Ալիևին պատկանող հյուրանոցը, որը գտնվում է Փարիզում և իր այդ հյուրանոցը անվանակոչել է սեփական հոր անունով, Էյդար, այդ հյուրանոցը հրդեհվել է, ուսումնական աշխարհի ներկայացուցիչների կողմից։ Կարճ ասած, տեղի է ունեցել ահաբեկչություն, և այդ ահաբեկչությունը իրականացվել է հետևյալ պատճառով, որպեսզի
Ադրբեջանի նախագահին պատժեն մի շարք խնդիրների պատճառով, օրինակ Ադրբեջանի նախագահը իրենց կրոնական արժեքները չի պահպանում։ Սրա մասին խոսել են կրոնական ներկայացուցիչները տարածաշրջանի շատ վաղուց և ներկայացրել են հետևյալը, որ Ադրբեջանի նախագահը ոչ միայն չի պահում իրենց կրոնական արժեքները, այլ ամեն գնով դրանք փորձում է խեղաթուրել և փորձում է իր ժողովրդին այլ բան մատուցել և կրոնը դարձրել իր հորը, որի արձանը տեղադրված է Ադրբեջանի բոլոր քաղաքներում և բոլոր գյուղերում, և իր հորը մեծարում է այնպես, կարծես ինչ հայրը լինի աստված, ում պիտի մեծարի նաև Ադրբեջանի ամբողջ ժողովուրդը։ Եվ այս հողի վրա Ադրբեջանի նախագահին պատկանող հյուրանոցը, որը գտնվում է Փարիզում, Փարիզի կենտրոնից 20 կիլոմետր հեռավորության վրա, հրդեհվել է սեփական կրոնական աշխարհի ներկայացուցիչների կողմից։ Գործողություններ Բաքվում, հնարավոր է այսպես շարունակվի այս գործողությունները, և դրսի ճնշումը բերեն մտցնեն Բաքու, ու Ադրբեջանի նախագահ ունենա խնդիրներ։ Կրոնի հետ կապված խնդիրները այս աշխարհում չեն ներել երբևիցե։ Ով ուզում է լինի, ուզում է լինի Ալիև, ուզում է լինի Էրդողանը, եթե այդ կրոնում ինչ-որ բան սխալ գնաց ու մեղավորը իրենք եղան, իրենք միանշանակորեն պատժվելու են։ Ադրբեջանի նախագահը հայտնվելու է այս սարսափելի աշխարհում մի կետի վրա, որտեղ որ գլխատում են, որովհետև կան ծայրահեղականներ, իսլամիստական ծայրահեղական խմբավորման անդամներ, ովքեր որ ով ուզում է լինի, եթե ընկավ իրենց ձեռքը, իրենց կրոնին ինչ-որ վնաս է հասցրել, ապա տեղում գլխատում են և տվյալ տեսայնութը տարածում են, որպեսզի ամբողջ աշխարհը տեսնի և իրենց կրոնից հեռու մնան, չփորձեն վարկաբեկել կամ ստորացնել այդ կրոնական իմաստները։ Ալիևին շնորհավորում ենք, որովհետև եթե Ալիևին հայերը չգլխատեն, ապա գլխատողներ միանշանակ շատ են լինելու։ Ալիևի ընտանիքը ինչպես է վերաբերվում տվյալ կրոնին։ Ալիևի աղջիկը հագնում է ինչ ուզում է, օգտագործում է թմրանյութեր, Ալիևի կինը քաշ է գալիս տարբեր երկրների ղեկավարների հետ և հագնում է ինչ ուզում է, և Ալիևի որդում ասին էլ այնպիսի լեգենդներ են պատմվում, որ ավելի լավ է չասենք, որ նա տվյալ կրոնի ներկայացուցիչը։ Այս ամեն ինչը տեսնում են բոլորը, հետևում են բոլորը, և 10 միլիոն ադրբեջանցիներից կգտնվեն մի քանի միլիոնը, ովքեր որ դեմ կլինեն այս նմանատիպ վարած քաղաքականությանը սեփական կրոնի նկատմամբ, և կստանան աջակցություն այդ իսլամիստական ծայրահեղական խմբավորումների կողմից, և Ադրբեջանում Ադրբեջանի նախագահի հարցերը կլուծեն շատ արագ և հեշտ իրենց հայտնի դաժան մեթոդներով։